Աղջկա գոտիներ են սրանք, իսկ սրանք կոշիկի համար աքսեսուարներ են, տղամարդու կանանց, սա ժակետների այս ցեփերի վրա են դրվում։ 28 տարի Լիբանանում ապրելուց հետո Արմենը վերադարձել է հայրենիք, հագուստի, կոշիկի, պայուսակի ու տասնյակ այլ իրերի աքսեսուարների արտադրություն հիմնել։ Տեսա Հայաստանում հիմնականում ամեն ինչ առուծախ է, արտադրություն շատ քիչ է։ Դրա համար որոշեցի այդ նույն գործը, որը որ ես զբաղվում եմ մոտավոր 18-20 տարի, Հայաստանում հիմնենք այդ գործը արտադրության աքսեսուարների, որ երևի թե ընդհանրապես չկա ստեղ, չգիտեմ։ Հիմնականում դրսից է ներմուծում։ Հենց ներմուծումը արտադրության փոխարինելու միտքն էլ Արմենին հանգիստ չտվեց ու անցավ գործի։ Աքսեսուարները ինչին ձեռք էի կպտում, օտար երկրում են արտադրվում։ Մի տեսակ պրինցիպ եղա մոտես, որ մենք ստեղծենք մերը։ Արտադրական տարած գտնելուց հետո բարձր ջերմաստիճանի տակ կարծր մետաղը հալեցնող, ձուլող սարքավորումներն ու կաղապարները բերեց Լիբանանից ու ստացավ առաջին նմուշները։ Գաղապարի մեջ տապեցինք մեր զինքը, ունեցանք մեր ապրանքները, գահանենք, և ինչ պետք է ստուգենք, որ մեջ է մետաղի գնոր չի մնա, որտև շատ դակ մետաղ է, համարյա 455 հասի ջանդակ է, պետք է միշտ ստուգենք և տողենք, որ մի քիչ բաղի։ Մաքրելուց հետո մանրակրկիտ հղկում են ամեն դետալ, լվանում հատուկ հեղուկի մեջ ու նիկելա պատում, որ գույնը չխամրի ու տեսքը չկորցնի։ Նիկելը պատվում է որպես իրան պաշտպանիչ շերտ, երկար ծառայելու համար։ Էսի հոսանքը ինքը էսի մինուսն է, իստեղ պլյուսն է, որովհետև հոսանքով է ինքը իր վրա նստացնում նիկելը։ Սինկի ու մի քանի այլ մետաղների խառնուրդից պատրաստված այս աքսեսուարները գործարարի պնդմամբ ամուր են ու որակով։ Այս նույն մետաղից, նույն անունով կա մի քանի տեսակ։ Կա որ շատ շուտ է հալվում ինքը, շուտ է ջարդվում։ Իսկ սա ավելի տոկուն է ու լավն է։ Ավելի դիմացկուն է։ Ինքը մեջ է այդ համադրությունները, որ կա պղնձի, ալյումինի ու մագնեզիումի։ Դրանք ավելի ճիշտ է համադրված չափերը, այսքան գրամ, էսի պետք է լինի, այսքան գրամ, այդ դրա հաշվին ինքը ավելի պինդ է եղել։ Ավելի քան 100 տեսակի աքսեսուար են ստանում։ Հայրենադարձ գործարարը վստահեցնում է, գալու է այն օրը, որ իրենց արտադրանքը տեղական շուկայում պահանջված ու մրցունակ է լինելու, իսկ իրենք ունենալու են արդիական սարքավորումներով հագեցած բարձր արտադրողականությամբ արտադրամաս։ Նույնը օտար երկրում, որ սկսել ենք, էլի դժվարություններ ենք քաշել։ Նույնը Հայաստանում ժամանակը հարկավոր, որ ժողովուրդը ընկալեն, որովհետև որ բռնում են այդ գոտին կամ որոցը մի բան, իրանք միանգամից գիտեն, որ դա թուրքական է։ Չէ, հայկականը պետք է լինի ու միջև էր ես փորձելու եմ, որ ես գործը հաջողվի։ Ծաղկանուշ Միրզոյան, Ժիայր Հաբեթյան, Լուրեր։